Ուրեմն այսօր կուսակցությունը հավաքվել է դեսպանատան դիմաց մի պահանջով՝ Վարդան Ղուկասյանի վերաբերյալ վերաքննիչ դատարանը Ամերիկայի, ուրեմն չեղյալ է համարել նրա վտարման հարցը եւ ուղարկել է նորից նույն այն դատարանը, որը այդ սխալ վճիռը կայացրել էր, հանցավոր վճիռը կայացրել էր։ Մենք պահանջում ենք, որ եթե նույնիսկ ուղարկվել է այդ դատարանը նորից քննության համար, զրոյից, փոխեն դատավորին։ Նախկին դատավորը այլևս իրավասու չէ, ըստ մեզ, իրավասու չէ նորից դատավարել եւ նորից ինչ որ խութեր առաջացնել, պրոբլեմներ առաջացնել։ Դրա համար մենք բողոքում ենք փոխել դատավորին, նոր դատավոր նշանակել եւ գործը շուտափույթ ավարտին հասցնել, ազատել Վարդան Ղուկասյանին, քանի որ նրա, այսպես ասած, դեպորտի հարցը այլևս գոյություն չունի, այլևս զրոացրած է։ Նույնիսկ եթե պետք է նորից դատավարություն շարունակվի, նորից սկսվի նոր դատավարություն, Վարդան Ղուկասյանը պետք է լինի ազատության մեջ, ոչ թե նորից պահվի այդ համակենտրոնացման Հենդերսոն կոչեցյալ համակենտրոնացման ճամբարում։ Այսքանը։ Հիմա դա ինչ է ձեր ձեռքում։ Ինչ Սա նամակ է, մենք ուղարկում ենք դեսպանատուն, հանձնում ենք դեսպանատուն, որպեսզի դեսպանատունը զբաղվի այս հարցով, մեր ձայնը հասցվի մինչև Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Շատ լավ։ Դե շարժում ենք ծրարը փոխանցել։ Համեցեք, գնացի։ Ժողովուրդը չեն թույլ տալու կանգնել այստեղ։ Հայկ ջան, մենք մոտենում ենք ծրարը փոխանցելու ու գալիս ենք։ Հարցրել ենք, հա, այնտեղ հարցրել։ Դուք մնում եք ստեղ, ժողովուրդ ջան։ Դուք մնում եք։ Ում եք դիմել, ում եք ասել։ Ինչպես։ Ում եք ասել։ Ձեր ղեկավարն էր ոնց որ այստեղ մոտ է։ Մոգնդապետ։ Հա, հա, մոգնդապետը տեղը։ Ասացինք երկու հոգու մոտենանք ու նամակի բան։ Երկուսով էլի մոտենանք, եթե նկարելու համար էի ասում, ինքը փոխանցի, ես էլ նկարեմ, էլի։ Տղեկ, էդի փակե։ Եկեք էս կողմ, էլի։ Լսում եմ։ Բարև ձեզ։ Այս նամակը մենք պիտի դեսպանատուն հանձնենք։ Շատ բարի։ Դեսպանատունը արձակ նամակներ չի ուղարկում։ Բոլոր նամակները միայն փոստային համակարգ։ Լավ, ասես։ Այսպես ները նամակ։ Իսկ ձեզ մոտ ունեք փոստային արկղ, ինչ որ բան ունեք, որի մեջ կարող են Միայն բոլոր նամակները դեսպանատուն ուղղված գալիս է փոստով։ Ուղարկում եք փոստով։ Այսինքն այդպիսի Գալիս է, ընթացակարգ չկա։ Չէ, այդպիսի ընթացակարգ չկա, որ արձակ։ Մենք էլի ցույցեր ենք Ես հիշում եմ, դուք էլի ես եմ եղել, էլի բացատրել եմ, որ այսպես է կարգը դեսպանատան նամակ ուղարկել։ Չէ, հարգելի, ես ասում եմ, էլի ես եմ եղել։ Չգիտեմ ոնց է ստացվում, բայց համընկնում է, էլի ես եմ եղել դեսպանատունը արձեղը նամակներ չի։ Ժողովուրդ ջան, ոչ մի խնդիր չկա։ Բայց փոստով, Փոստով սովորական մեր փոստով ուղարկել։ Գնանք 10-րդ Չգիտեմ որ։ փոստ, հա, ասենք թե օրինակ է։ Հա, հա, ասենք 10-րդ, սա ասենք, հա, ուզում ենք ուղարկել դեսպանատուն։ Դեսպանատան հասցեն որ գրեք, հա, դեսպանատան հասցեն որ գրեք, փոստը ինձ թվում այդ հասցեն, նամակները կտերի կհասնեն։ Ուրիշ ոչ մի տարբերակություն չունի։ Չէ, չէ։ Ես էլեկտրոնային, եթե կա էլեկտրոնային, կարող եք փորձել մտնել ընդհանուր դեսպանատան սայթը, տեսեք, եթե հնարավոր է էլեկտրոնային նամակ գրեք։ Բայց այսպես արձեռն չենք ասում։ Ոչ դեսպանատունը չի։ Բայց դեսպանատունը ունի, չէ, ասենք, նամակների բաժին, որ կարող է։ Իսկ եթե հրատապության խնդիր ա լինում, բան ա լինում, ո՞նց ենք ընթացում։ Խնդրում եմ, կապնվեք դեսպանատան հետ, հեռախոսահամարները կա, փորձեք կապնվեք, ասեք հրատապություն է, մենք ուզում ենք շատ արագ։ Որտեղից կարող է Հրատապության համար երևի կա վճարովի ծառայություն փոստում, որ ասեք մի օրում ձեր նամակը կհասցնի դրան։ Ուզում եմ ասեմ, որ առհասարակ նմանատիպ վայրերում լինում է գոնե արկղեր ա լինում, առաջարկների, դիմումների բանի համար մարդիկ կարողանում են այդ արկղի մեջ գցել։ Ոնց կարա ասենք Ամերիկայի դե Ասած ասենք։ Չէ, պատկերացած չէ, բանա, որը որ գործիք ա, որը որը հաստատ Սա հուշ կարևոր բան։ Ես հասկանում եմ ձեզ, ձեր համար շատ հուշ կարևոր է, բայց կարգ գոյություն ունի, կանոնակարգ կա, որի կարգով դեսպանատունը շարժում է եւ ընդունում է նամակը։ Ձեր անուն ազգանունը կասեք։ Ինչ կարևոր է իմ անուն ազգանունը։ Ոնց։ Դուք մարդ եք, ունեք անուն ազգանուն։ Այո։ Ծառայության մեջ եք, հիմա ասեն ձեզ ով է այդտեղ եք։ Ես օրինակ Ռաֆայել Գրիգորյանն եմ, դուք Շատ կուսակցության ուրախ եմ, շատ ուրախ։ քաղաքխորհրդի քարտուղարը։ Ես էլ Արտո։ Արտո։ Այո։ Այսինքն Արտո չէ, երևի Արտո չի, դա այդպես իրական դիմելուց era երևի։ Ես անվտանգության պետ եմ, ասեց ինչ-ինչն ա ձեզ դա։ Ինչպես։ Ասեք, ես անվտանգության հիմա պատասխանատուն եմ, ասեք ինչն է։ Սա մենք ուզում ենք անպայման հանձնենք դեսպանատ։ Մի քիչ երկարում է, պարոն Արտոյի ասածը երկարում է։ Գնալ փոստով ուղարկել, որևէ մի հնարավորություն կա, որ մենք սա կարողանանք Հայրիկ ջան, հասցնել դեսպանատ։ հնարավորություն կա, մենք այդ հնարավորությունը ասում ենք։ Դրա համար 21-րդ դարն է, էլեկտրոնային ձևով ենք կամ ապրում, ուղարկում ձեր նույն նամակը, նույն տեքստով կարաք ուղարկել։ Իրանք արձագանքում։ Ձեզ մի քանի անգամ տեղեկացվել է դրա մասին, որ սենց արձերը նամակ չեն ուղարկում։ Հիմա կարգն է տենց, մենք այդ կարգը փորձում ենք պահել։ Ոչ մի կերպ հնարավորություն չկա։ Եթե հնարավորություն լիներ, մենք այդ հնարավորությունը ձեզ կտայինք, բայց հիմա ոնց որ կարգ է, մենք էլ աշխատում ենք այդ կարգը պահպանել։ Բոլորի համար է, չէ՞, այդ կարգը տենց։ Նենց չի որ ընտրովի է։ Չէ, Հա։ կարգը բոլորի համար։ Այսինքն նամակները բոլորի համար փոստով է լինում։ Ճիշտ եմ, չէ՞ հասկանում։ Հա։ Լավ, մի հատ այդ փորձենք պարզել ուրեմն։ Անվտանգության պետ Ռազմիկ Ղուլինյանը մեզ բացատրեց, որ մենք չենք կարող նամակը անձամբ հանձնել, պետք է անպայման հանձնվի փոստի միջոցով կամ օնլայն տարբերակով։ Ցավոք սրտի մեր այսօրվա ակցիան ընդհատվեց միայն այդ պատճառով, քանի որ մենք ուզում էինք անպայման, այնքան հրատապ էր ու կարևոր էր այս նամակի հանձնումը, որ ուզում էինք անպայման ձեռքից ձեռք փոխանցել, բայց չստացվեց։ Նրանք պատճառաբանեցին, որ կարգը այդպես է, պետք է միայն եւ միայն փոստի միջոցով կամ օնլայն տարբերակով։ Այսքանը։